12 տարի ազատազրկում Հարսնաքարի գործով 6 ամբաստանյալների նկատմամբ ավան և նոր-նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի կայացրած վճիռն այսօր հաստատեց նաև Վերաքննիչ դատարանը։ Հանրապետական նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանին պատկանող Հարսնաքար ռեստորանային համալիրի 6 աշխատակիցները 12 տարվա ազատազրկման են դատապարտվել ռազմական 4 բժիշկներին դաժան ծեցի ենթարկելու համար, որոնցից 35-ամյա Վահե Ավետյանը 12 օր անգիտակից մնալուց հետո զրկվեց կյանքից։ 6 ամբաստանյալների փաստաբանները անընդունելի էին համարում առաջին ատյանի դատարանի որոշումը, նշելով, որ այդպես էլ չբացահայտվեց, թե ով ուզում է ծեցի ենթարկել, և ամենակարևորը, ում հարվածների հետևանքով է կյանքից զրկվել Վահե Ավետյանը։ Ամբաստանյալ Արման Բաղդասարյանի պաշտպան Միհրան Պողոսյանը հույս ուներ, որ Վերաքննիչ դատարանը կբեկաներ կայացված որոշումը։ Ընդհանրապես կնիքով հաստատվեց առաջին ատյանի դատական ակտը, իսկ առաջին ատյանը կնիքով հաստատել էր դատախարության կողմից ներկայացված մեղադրական ենթարկվածությունը։ Դատավճռի հրապարակումից հետո կտրուկ վատացավ ամբաստանյալներից Գարիկ Մարկարյանի մոր ինքնազգացողությունը, նրա համար շտապօգնություն հրավիրվեց, իսկ մյուս ամբաստանյալների հարազատները ավելի բորբոքվեցին։ Իրավական համակարգը լրիվ պեշկա ֆիգուրաներ են, լրիվ պեշկայի տեղ օգտագործվում են։ Ինչի մասին է, ինչ արդարության մասին է խոսքը։ Ումը դիմենք, նախանց ապացուցելը տալիս են 12 տարի քմաճուն, հա։ Վերաքննիչ դատանի որոշումը մեկ ամսվա ընթացքում կարող է բողոքարկվել վճռաբեկ դատարան, հակառակ դեպքում օրենքի ուշ կստանա։